Ման Վարտանով 106 տարի անց հայոց ցեղասպանությունից թուրքերի ձեռքով կրկին անմիջական միջամտությամբ ու մասնակցությամբ հայ երիտասարդներ սպանվեցին, իսկ միևնույն ժամանակ մենք հիմա խոսում ենք թուրքերի հետ մոտեցումները փոխելու, Թուրքիայի նկատմամբ մեր մոտեցումները փոխելու մասին։ Նման ազգի համար, որ այսքան բանի միջով է անցել ու դեռ անցնում է, հնարավոր է նմանակ Եթե մենք սկսենք ամեն ինչը իրավուններով ճիշտ ասել, ճիշտ անվանել, մեզ շատ դժվար կլինի շեղել, խաբել ինչ-որ ինչ-ինչ նպատակներով։ Օրինակ, թուրքերը չեն սպանել հայ երիտասարդները։ Հայ երիտասարդները զոհվել են Հայաստան պաշտպանելուց։ Սպանվում է զոհը, իսկ իրանք զոհ չեն, իրանք զոհված են, դա առաջին։ Պիտի թարգենք, ասենք առաջ, երկրորդը թուրքական անուններ օգտագործելը։ Ջեբրայի, Լաչին, չգիտեմ, Զանգիլան, պետք է ասենք Կովսական, պետք է ասենք Բակուրավան, պետք է ասենք Գանձակ, ոնց որ իրանք Խանքենձի են միջև մարսում։ Երբ որ ինձ լրագրողները այդ թուրքական պայտակ Լելե Թեփե ասելով բան են անում, ես սկսում եմ ասել, հա, ես Երևանից դուրս կգամ կետան Բասար Գեչարով, որ մարդիկ վերջապես սկսեն հասկանալ, որ այդ թուրքական անունները պիտի թարգենք։ Քրի աճապը դա Հայաստանա, միջև Փոքր Ասիա։ Այդ Հայաստանում բոլոր անունները, եթե չենք հիշում, պետք է նորը դնենք հայկական անուններով։ Երկրորդը, եթե մենք ճիշտ հայ լինենք, ճիշտ քաղաքացի լինենք այս երկրի, մեզ երկրի համար ցավացող, մեզ բոլչի ասենք, այլևս երբեք ալինելու, հնարավոր չի լինելու մեզ կոտորել, դա առաջին է։ Շեղել հնարավոր չի լինի եւ հաղթել հնարավոր չի լինի։ Ընդամենը երիտասարդությունը, ոչ միայն երիտասարդությունը, այլ ցանկացած մարդով իրան մարդ ազգում, ով պատասխանատու է այս երկրի համար, պիտի անի ակտիվ գործողություններ։ Օրինակ հիմա մեր կազմակերպությունը այս պահին հրետանու զորավարժություններ անցկացնում զորամասերից մեկում։ Անունը չեմ կարա տամ, կներեք, համացանցում կարաք իրանց ռոլիկները հանդիպեք։ Այսօր վերջի ռոլիկն է ակցվել, որ իրանք թնդանոթով եւ 120 տրամաչափ մինամյոտով ականանետով էին աշխատում։ Եթե պատրաստենք մեզ ոչ զոհաբեր հնարավոր ինչ-որ քաղաքական նպատակներով, ոչ մեզ սպանելը հնարավոր, որ մեր երիտասարդները սպանվել, ոչ էլ հնարավոր է ընդհանրապես ցեղասպանությունը կրկնել, այլևս երբեք։ Դուք ինչպես եք տեսնում վտանգավորության աստիճանը Սյունիքի սահմաններին, ինչքանով է անվտանգ ձեզ որպես գործի մասնագետ, հա, եւ այս հայտարարություններն ենք նայում մեր բանակի այս բաժնի վիճակներ հաշվի առնելով։ Բնականա Սյունիքը վտանգված է, բայց նաեւ այսօրվա զենքի եւ տեխնիկայի հնարավորությունները հաշվի առնելով վտանգված է նաեւ Երևանը, վտանգված է Տաշիրը, վտանգված է, չգիտեմ, ցանկացած բնակավայր, որտեղ հրթիռը հեռու է թռնում, տանկներ շատ արագա տեղաշարժվում, մանավանդ ասֆալտի վրա։ Կարճ ասած, ամեն տեղ է վտանգավոր։ Սյունիքը ավելի վտանգվեց զուտ ընդրա պատճառով, որ ժամանակին շատ անհաջող տեղ էինք գտել նստելու համար Էշի ականջի հետը։ Ոչ մի բան գրեթե չէինք անում, որպիսի զարգանանք, պահպանում էինք ստատուս կվոն ոչ միայն սահմանում, այլ նաև մեր գլխի մեջ, մեր մկաններում, մեր բանակում, դա բերեց այս վիճակը։ Հիմա լարված աշխատել ապուր, որ են կարողանանք փակենք, որ առաջացել է մեր Էշի ականջում նստելու արդյունքում։ Լարված աշխատել է պետք, օրինակ մենք ունենալով առաջ միայն կենտրոնակայան Երևան քաղաքում եւ ունենալով քարվաճառում ուսումնամարզական բազա, մենք բացել ենք բաժանմունքներ թե Սյունիքում, երկու հատը բացել ենք, մեկն էլ հեսա շուտով Գորիսում կբացվի, թե Վայոց Ձորում, թե Գեղարքունիքում։ Եթե մենք աշխատում ենք ՈՄԱ-ի, ասենք, կամավորականները եւ ՈՄԱ-ի անդամները, ողջ մնալու արվեստ կազմակերպությունը բնականա փորձում է համապատասխանի անվանա։ Այն մյուսները ապրել ողջ մնալ չեն ուզում։ Եթե ուզում են ողջ մնան, հետնել չպարտվող երկրում, հետնել հարուստ երկրում, պիտի լինի ազգ բանակ, առանց քաղաքականացնելու էլ, դա այդ կուսակցության անվան հետ կապ չունի։ Վարդանով, դուք նշեցիք, որ արհամարելու է քաղաքական հարցերը, ինչով է սա պայմանավորված, հույս չեք կապում ոչ իշխանության, ոչ ընդդիմության հետ, թե հեսա պատասխանամ։ Մեր գումարտակում մարտի դաշտ դուրս էին եկել, ուրեմն ունենք համ դաշնակցության անդամ, համ հանրապետության անդամ, որոնք իմ մարտական ընկերներն են, իմ եղբայրներն են, 5 հոգի ունեցել ենք հեղափոխության պաշտպաններից, այն ագրեսիվ բան կա, մի հատ խումբ կա, գիտեք, իրենց զբաղվածքով հայտնի։ Իրենք բոլորի մարտական ընկերներն են, իմ եղբայրներն են։ Եթե սկսեմ քաղաքական կողմնորոշում ցույց տալ ես, իսկ ես լինելով կազմակերպության
ղեկավար առաջնորդ, ես կվանեմ այն մյուս կողմը, իսկ ես համ սև եմ, համ սպիտակ եմ, համ ռոզովի եմ, համ գալուբոյ եմ, եթե այդպեսին կա Հայաստանում, ես ցանկացած գույնի եմ, հասկանում եք, ու ցանկացած գույնի հայրենակիցս իմ եղբայրն է, իմ զավակն է, եթե ավակ սերնդիցա իմ մայրն է կամ հայրը, ես չեմ ուզում բաժանեմ իմ ազգը հերթական մյուս բաժանարարների պես։